Ցուն պոնիրիցյան համեցիկ։ Պարոն Գալստյան, հարցս քննարկվող ավտոկայանատեղիներին չի վերաբերվում, բայց քանի որ ձեր դիրույթում է գտնվում, այնուամենայնիվ որոշեցի տալ եւ կարծում եմ քաղաքացիներին հետաքրքրում է։ Երկար դադարից հետո գիտենք, որ Երևանում վերագործարկվել է հանրային տրանսպորտը, եւ ինձ հետաքրքիր է, թե հանրային տրանսպորտում հակահամաճարակային անվտանգության պայմանները ինչպես են ապահովվում, ինչ միջոցառումներ են իրականացվում, եւ նաեւ եթե մանրամասնենք, օրը քանի անգամ են ախտահանվում հանրային տրանսպորտը, մետրոյի վագոնները, մետրոյի կայարանները, եւ արդյոք մենք նաեւ վերահսկողություն ենք իրականացնում մասնավոր հատվածի կողմից շահագործվող տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Շնորհակալություն։ Միվարքյան, շնորհակալ եմ պարոն Երիցյան հարցի համար։ Ես ուղղակի հիշեցնում եմ, որ այս մասում եւ միշտ խնդրել եւ հորդորել եմ իր ավականո անդամներին, որ տան կապված հենց հարցի հետ հարցեր, չէ՞ որ մենք նաեւ այսօր հարցը պատասխան ունենք, կարող ենք այդ ժամանակ էլ նույնը հենց ճշտել։ Ես սա ուղղակի հորդորում եմ, ես ուրիշ լծակ չունեմ ձեր վրա ազդելու, ինչ ուզում եք արեք։ Ես սա եւս մեկ անգամ հիշեցնում եմ, ես հիմա չեմ կարող ձեզ ոչ դահլիճից հանել, ոչ հետ բերել, ոչ ծաղի, բայց չգիտեմ, հյուրասիրել բոլորին կոնֆետներով, ոչ մի բան, ոչ լավ բան եմ կարող անել, ոչ վատ։ Լծակ չունեմ օրեսդրական, որպեսի ձեր վրա ազդեմ։ Միայն հորդորն է, միայն, չգիտեմ, գիտակցումը, որ այս պահին քննարկում ենք հարցերը, որ կապված են օրակարգի հետ, այնուհետև ունենք հարց ու պատասխան, փառք Աստծուն քվեարկել եք, որ ամեն նիստին կարող ենք հարց ու պատասխան ունենալ, հիմա այդ հարց ու պատասխանը կարող եք տալ, ես ուղղակի հիշեցնեմ սա բոլորիս, շնորհակալություն։ Քանի որ հարց ու պատասխանին այլ հարցեր ունեմ, ամեն դեպքում կխնդրեմ պատասխանեք։ Համեցեք պարոն Գալստյան, պատասխանեք։ Շնորհակալություն պարոն քաղաքապետ, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն Երևան համայնքում սպասարկվող բոլոր տրանսպորտային միջոցները ախտահանվում են խորքային համապատասխան մասնագիտացված կառույցի կողմից։ Ասեմ նաև, որ ինչպես նախկինում, այժմ էլ շահագործումը սկսելուց անմիջապես բարետի ցուցումի համապատասխան համայնքի իր միջոցներով մասնավոր հատվածի, ուրեմն տրանսպորտային միջոցների շարժակազմը իրականացնում է իր միջոցների հաշվի, շարունակում է իրականացնել ամեն օր պարտադիր տեղի ունենում խորքային ախտահանում պալետի ցուցումի համապատասխան։ Բոլոր տրանսպորտային միջոցների շարժակազմերը պալետի ցուցումի համապատասխան մինչև մուտքի հատվածները, մինչև մուտք գործելը տեղակայված են, ուրեմն համապատասխան ալկոգելեր, եւ ուշադրություն է դարձվում, որպիսի վարորդը եւ ուղևորները լինեն դիմակներով եւ ձեռնոցներով։ Դրա նկատմամբ հսկողությունը այսօր այս պահին իրականացնում է ոստիկանությունը եւ տեսչական մարմինը, համագործակցելով նաեւ քաղաքապետարանի հետ։ Ունենում ենք տարբեր, ուրեմն գործընթաց, տարբեր ստուգումների արդյունքում ունենում ենք որոշակի խախտումներ, որոնք մեծ ծավալ չեն կրում։ Օրինակ, ես ասեմ ձեզ, 24:05-ին ընդամենը երկու տրանսպորտային միջոց է ոստիկանության կողմից հայտնաբերվել, եւ 25:05-ին երեք ավտոբուս է հայտնաբերվել եւ տեղափոխվել, ուրեմն պահպանվող տարածք։ Ընդհանուր առմամբ միջ երթային, այսինքն երթերից հետո, ուրեմն ընթացիկ ախտահանումը իրականացնում են կազմակերպությունները իրենց միջոցներով, իրենց հաշվին։ Իսկ խորքայինը և մետրոպոլիտենի վագոններում, և էլեկտրատրանսպորտում, և ավտոբուսներում, և մասնավորներում ամբողջությամբ օրը մեկ անգամ պարտադիր իրականացնում է ախտահանող ՓԲ-ն։ Այդքան։ Շնորհակալություն պարոն Գալստյան, պարոն Երիցյան ջան, ես ուզում եմ, որ ճիշտ հասկանանք իրար, դուք ամենաօրինապահ ու կարկապահ աբերավականո անդամներից եք, բայց ես այնուամենայնիվ, քանի որ դուք այդ հարցը տվեցիք, պետքա դա ասեի, բայց այսուհետ ես խոսք եմ տալի բոլորին, որ երբեք չեմ առադանալու այլևս այս հարցին։ Ով ինչ ուզում է, երբ ուզում է, թող հարցնի, պատասխաններ ստանա, օրակարգից է, օրակարգից չի, չգիտեմ, կյանքից է, քաղաքապետարանից է, համեցեք, հարցրեք, պատասխաններ ստացեք, այլևս ես սրան չեմ անդրադառնում։ Շնորհակալ եմ եւ կներեք պարոն Երիցյան, որ ձեր հարցի ժամանակ ես ամեն ինչը սենց կարելի ասել տեղի ունեցավ։ Գնանք առաջ, հարցեր այլևս չկան, ունենք ելույթներ,